Երևանի պետական համալսարանի ֆրանսախոս ուսանողությունն ակտիվ մասնակցում է ֆրանկոֆոն տարբեր միջոցառումներում։ Ֆրանսախոս ուսանողների ակադեմիական նվաճումների կենտրոնում այս օրերին անցուդարձ չկա, զբաղված են ֆրանկոֆոն իրադարձություններով։ Ռոմանո-գերմանական բանասիրության ֆակուլտետի գրեթե բոլոր ուսանողները ներառված են այդ միջոցառմանը, ոչ միայն ֆրանսախոսները, ֆրանկոֆոնները, այլ նաև անգլոֆոնները, ինչ ոչ արաբագետները, որովհետև բոլոր լեզուները այս ուսած պետք են այս միջոցառմանը։ Ժամանակակից թվային տեխնիկայով հագեցած կենտրոնը գործում է ապրիլից։ Հիմնադրվել է ֆրանկոֆոնիայի համասարանական գործակալության հովանավորությամբ։ Միջմշակութային կապերի ամրապնդման համար կազմակերպվում են առցանց դասախոսություններ, տեսակոնֆերանսներ, ֆիլմի դիտումներ։ Ունենք մենք տարեկան աշխատանքային պլան Մոնպելիե 3-րդ համալսարանի հետ, Պոլ Վալերի անվան 3-րդ համալսարանի հետ ունենք տեսակոնֆերանս նոյեմբեր ամսվա պետք է կազմակերպվի։ Շուշանիկ Թամրազյանը 20-ից ավելի ֆրանսերեն գրքերի թարգմանությունների հեղինակ է։ Այս տարի թարգմանել է Անտուան դե Սենտ-Էքզյուպերիի «Փոքրիկ իշխանը» վիպակը։ Ասում է, ֆրանկոֆոնիայի շրջանակում լավագույն կերպարն է, որ պետք է համախմբի բոլոր մասնակիցներին։ Եթե հիշում եք, մի նախադասություն կա, որ «Փոքրիկ իշխանը» ի վերջո երկիր մոլորակում հայտնվելով, մի քանի մոլորակներ այցելելուց հետո հայտնվում է երկիր մոլորակում և կրկնվող այնտեղ նախադասություն կա ուսուն լեզվում, որտեղ են մարդիկ։ Ժամանակակից աշխարհում մշակութային երկխոսությանը միտված բոլոր միջոցառումներին հղելիք նարավոտ մի ուղերձ։ Հայ-ֆրանսիական մշակութային երկխոսության առումով թարգմանչուհին կարևորում է երկրների գրականությանը ծանոթանալը։ Ֆրանսախոս իր ուսանողներին էլ հորդորում է ամուր պահել միջմշակութային կապերը։ Միջակայքը ստեղծվում է մի տեսակ անտեսանելի օթեղեն կամուրջների միջոցով, և դուք իսկապես անվրեպ լարախաղացների նման պետք է անընդհատ այդ փորձեք կամրջել երկու մշակույթները։ Թարգմանչուհու խոսքով արհեստական ու իրական պատնեշները, որոնք կային 90-ականների ֆրանսախոսների համար, այսօր գրեթե անհետացել են։ Մեր տարիներին ֆրանսիացիների հետ շփվելու հնարավորությունները բացառիկ էին և կարելի ասել երբեմն հանգեցնում էին հեքիաթային լեգենդար սցենարների։ Այսօր ուսանողներն այդ խնդիրը չունեն, ընդգծում է Թամրազյանը։ Հանդիպումներն ու հաղորդակցման դաշտը բաց է բոլորի համար։ Կարևոր հարթակներից է նաև ֆրանկոֆոնիայի գագաթաժողովը։ Նարևոսկանյան, Դավիթ Մաճկալյան, լուրերի համար։